Մասնագիտության հրետանավոր Վարդանը պատերազմի առաջին իսկ օրից ջրականի մատույցներում իր հաշվարկի զինվորների հետ կատաղի պայքար է մղել։ Թշնամու գերեզոր տեխնիկա է ոչնչացրել ու փաստնել, որպես կարևոր իրադարձություն հասցրել է գրի առնել։ Շատ խնդիրներ են կարողացել ուծել, այլ տանկերի վրա կրակելով, հետևակի վրա կրակելով, տոսի վրա ամսի 7-ին, ժամը 6-13։ Բլոկնոտուս էլ գրել եմ։ Հրամանը ինչ ասացին, որ տոսա դուրս եկե հակառակորդի ու արդեն պատրաստվում է կրակ վարելու, այն ինչ խնդիր ունեինք, ով ինչ անում էր, մի կողմ թողնելով, սկսեցինք տոսի վրա, հաշվարկները արեցինք, կրակեցինք ու կպանք մի ուրիշ ուրախություն էր։ Ասում է, որ թշնամուն տեխնիկայի ու կենդանի ուժի զգալի կորուստներ պատճառելուց հետո էլ առաջնագծում կանգնած տղաներից որևէ մեկը զգոնությունը չի կորցրել։ 5 տարի արդեն ծառայության մեջ գտնվող ավագ լեյտենանտն իր գործողությունները հերոսություն չի համարում։ Նրա խոսքով կռվող տղաներից յուրաքանչյուրն էլ արյան կանչով ու սեփական երկիրը պաշտպանելու ներքին մղումով է գնում հակառակորդին դեմ հանդիման։ Եվ ինչպես մայրն է երեխային խնամում, այնպես էլ զավակն է պարտավոր պաշտպանել իր հայրենիքը։ 18 տարեկանների տրամադրվածությունը իրանց համար չմամ, իմ համար էլ իրանց համար ու սեց ասեմ, հայրենիքի պարտք չի եղել այդ տալը, պարտավորություն չի եղել, պարտավորված չենք արել ոչ մի բան, այդ պիտի անենք։ Ապակինման օրերին էլ Վարդանի ուշքնու միտքը իր ենթակա զինվորների հետ է։ Ասում է, որ առանց իրեն տղաներին պակաս պաշտպանված է համարում, ու թեև բարդ վիրավորում ունի, ջանում է օր առաջ ոտքի կանգնել ու նորից վերադառնալ առաջնագից և մյուսների հետ միասնական ջանքերով ջախջախել հակառակորդին։ Իրանցից մեկն եմ ես, իրենց 23-րդն եմ ես, միշտ ուրիշ եմ ես իրենց վերաբերվել, ու իրանք էլ տենում են, իրենց հավասարանում եմ, շատ ժամանակ հետանու պետը մեր հետ կամ վերադաս հրամանատարությունից, ասում են, Վարդանյան, դու սերժան չես, այդ մի բանը մի արա, ասում ախր չեմ կարակ, ասում խնդրում եմ, շուտ ապակինում տա, կարողանում եմ, ոտ հստակ երկու ոտի վրա, կարողանում հենց կանգնեմ, արակ գնեմ, միանամ իմ տղեկին։ Հիշում է, որ վիրավորվելիս հենց իր զինվորներն են իրեն փրկել ու անգամ երկնքից թափվող արկերն արհամարելով ավագ զինակցին հասցրել են անվտանգ վայր։ Ես տենում եմ կողս, սնադը տրակում է վերևից բաները, այն վարվող մասերը տափում է վրես։ Բայց ոչ մի զինվորը, զինվորներից ոչ մեկը կողքից մի վայրկյան չի գնացել, չի փախել։ Թեև մոր սիրտը ցավում է որդու համար, բայց նաև անսահման հպարտություն է զգում, որ իր տղան նույնպես ներդրում ունի խաղաղության ժամը մոտեցնելու գործում։ Անկեղծ, ես շատ չեմ ուզեցել իմ տղան զինվորական լինել, բայց ես հիմա հպարտանում եմ, որ նա զինվորական է և ուզում է ամեն ինչ լավ լինի, որպեսզի կարողանա իր գործը շարունակել, ու ես համոզված եմ, պետք է մենք անենք միասին դա։ Բացի զինվորական կյանքին վերադառնալուց հայկական բանակի սպան նաև անձնական երազանք ունի, կինն է խոստովանում, Վարդանը երազում է որդի ունենալ։ Բանակը էլ չէ, թույլ չէր տվել, որ բալիկ ունենայինք ժամանակի առումով էլի, երևի սա էլ էր պետք ինքը գործ ուներ անելու, դրանից հետո պիտի բալիկներ ծնվեն, շատ հպարտ եմ լինում իրանով, օրինակ հենց այսօր էր, թեկուզ ինքը հիմա պառկածա։ Վերջին օրերին ծննդավայր Մեղրիից ու Արցախի հարավային հատվածից եկող լուրերի առնչությամբ Վարդանը հիշեցնում է, զգոնությունը չպետք է թուլացնել, հակառակորդն անկանխատեսելի վարքագիծ ունի։ Մեղրին ուղղակի տարածք չի, այլ հարավային դարպասն է, շուտ ապակինվեմ, գնամ հասնեմ իմ Մեղրին, դարպասները պինդ պահեմ։ Մեր հերոսը վստահ է, հայկական բանակն անպարտելի է, նաև հենց իրենց նման տղաների շնորհիվ, ու մեր հակառակորդը լինի արևելքից թե արևմուտքից, միևնույն է, հաղթելու ենք։ Լաուրա Մամյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։